Մեթյու Հենրի, ամենօրյա ընթերցանություն, օր մայիսի 18։ Հիսուսը դարձյալ ասաց նրանց. Ես գնում եմ, եւ ինձ կորոնեք, եւ ձեր մեղքի մեջ կմեռնեք, որտեղ որ ես եմ գնում, դուք չեք կարող գալ։ Հովհաննես 8:21 խոսք։ Նրանք, ովքեր ապրում են անհավատության մեջ, հավիտյան էլ կկորչեն, եթե մեռնեն անհավատության մեջ։ Հրեաները պատկանում էին այս ներկաչար աշխարհին, իսկ Տեր Հիսուսը երկնային եւ աստվածային բնություն ուներ, ուստի նրա վարդապետությունը, թագավորությունն ու օրհնությունները չէին համապատասխանում նրանց ճաշակին։ Բայց օրենքի անեծքը վերացված է բոլոր նրանց համար, ովքեր հնազանդվում են ավետարանի շնորհին։ Ոչինչ բացի Քրիստոսի շնորհի վարդապետությունից այնքան զորավոր փաստարկ չի կարող լինել, եւ ոչ ոք բացի Քրիստոսի շնորհի հոգուց այնքան զորավոր գործակալ չի կարող լինել մեզ մեղքից դեպի Աստված դարձնելու համար։ Ոմանք ասում են. ով է Հիսուսը։ Նրանք ընդունում են, որ նա մարգարե էր, մեծ ուսուցիչ եւ նույնիսկ ավելին, քան պարզապես արարած, բայց նրանք չեն կարողանում ճանաչել նրան որպես բոլորի Տեր, օրհնված հավիտյանս հավիտենից Աստված։ Միթե դա բավարար չէ։ Տեր Հիսուսն այստեղ պատասխանում է այս հարցին։ Միթե դա չի նշանակում, որ նրան պետք է պատվել ինչպես հորը։ Միթե դա չի նշանակում, որ նա է աշխարհի լույսը եւ մարդկանց կյանքը։ Բոլորն էլ կճանաչեն նրան կամ իրենց դարձի գալով, կամ դատապարտությամբ, կճանաչեն, որ նա միշտ խոսել եւ արել է այն, ինչ հաճելի էր հորը։ Մենք տեսնում ենք անհավատների հավերժական բաժանումը Քրիստոսից եւ ամբողջ երանությունից նրա այս խոսքերի մեջ. ուր ես եմ գնում, դուք չեք կարող գալ։ Երբ Քրիստոսը լքեց այս աշխարհը, նա մտավ կատարյալ երանության մեջ։ Նա գնաց դրախտ, այնտեղ նա իր հետ տարավ զղջացող ավազակին, ով չմահացավ իր մեղքերի մեջ։ Չապաշխարողները ոչ միայն չեն գա նրա մոտ, այլև նույնիսկ չեն կարողանա դա անել, դա բարոյապես անհնար է, քանի որ դրախտը դրախտ չէր լինի նրանց համար, ովքեր մահանում են անսուրբ եւ դրան անարժան։